Harold, Josunes, we're going, it's going. Բարի երեկոս, երելի հայրենակիցներ, անգամ եւս կմիանանք ձեզի վերադարձ այս հայտակրով, որու նպատակն է օգտագործել Հայաստանի, ճանչնալ Հայաստանը մոդեն եւ մաս կազմել Հայաստանի դնդեսական, մշակութային, ընկերային, քաղաքական զարգացման. Ուրեմն, ադորա մարե, այդ ճիշտ այդ նպատակով է, որ այս ծրագիրը կոչվի վերադարձ, որբեսի, որովհետև մեր ներդրումը դուրսեն շատ քիչ արդյունք կրնադալ, սակայն ադիգա բիդի իսկապես մեր մասնակցությունը իրաբաշ կերպով հայրենի հողի վրա բիդի չլլա, ամբես որ միակ ձև այն է, որ մենք վերադառնանք Հայաստան, մաս կազմենք, որտեղ վերջին 20 տարիներու ընթացքին այդ Հայաստանը դեղ քայլի մեջ եղած է, շատ բան գործընծած ենք, 1.5 միլիոն մարդ դուրս եկած է, եւ անոր հետևանքով Ղարաբաղյան հարցը դագավին լուծված չէ եւ շատ կասկածելի արդյունքներ կրնադալ, նկատի ունենալով, որ Հայաստանը կդգարանա, բանակը անորոշ ներքին ուրեմն սպանություններ կան եւ այլն, դնդեսական իրավիճակը շատ դգար, ժողովրդի իրավիճակը մանավանդ եւ ոչ թե մեծահարուստներու եւ մաֆիոզներու, ամենց որ այս ծրագիրը պարզապես մենք ուզենք իրականությունները ցույց տալ, սակայն ուզենք լուծումներ տալ, եւ միակ լուծումը հիմնական անիգա է, որ մենք վերադառնանք Հայաստան, մենք զորահավաքի պետքություն ունենք եւ մենք վերադարձի գամավորներու պետքություն ունենք։ Ուրեմն այս ծրագիրով այսօր ուզեմ կոնկրետ ծրագիրը ձեզի ներկայացնել, եւ այն է, որ Սպիրկի մեր կազմակերպությունները, գուսակցությունները մանավանդ, ամիսը մեկ անգամ զորահավաք կազմակերպեն, ուրեմն հավաքեն մեր երիտասարդ կամ մասնակետ դրակը եւ աղջիկները, եւ անունները առնեն, եւ ինչու՞ չէ Հայաստանի հյուբադոսը կամ տեսպանը ունենա իր ներկայացուցիչը, եւ իսկական զորահավաքը լավ, որովհետեւ մենք Հայաստանը ամեն ձևով շրջապատված է թշնամիներու կողմէ, թշնամիներ, որոնք բնակչությունը ամեն օր գավելնա, մինչ Հայաստանի բնակչությունը ամեն օր գբաքսի, եւ մենք ինչ կնենք այդ ուղությամբ, Հայաստանի իշխանությունները ինչ կնեն, Սպիրկը ինչ կնե, ամենց որ ես արդյունքին գնայիմ, մենք ընդհանրապես մեր որոշումները կառնենք, հիմնված է ոչ թե իբրև արդյունքին նայելով, այլ որովհետև լավ գզկանք, այդ զգացական մոտեցումն է, որ մեզի դժբախտաբար, ուրեմն ոչ ռեալ, ոչ ռեալիստ մոտեցում է, եւ հետեւաբար անոր համար է, որ մենք դեղ կայլի մեջ ենք, մենք սիրենք արդակին երևույթներու, սենք կամ ղեկավարներու հետ նստիլ, խոսիլ եւ զրուցել, սակայն մենք պիտի նայինք, թե այդ իշխանությունը ինչ արդյունք տված է վերջին 20 տարիներու ընթացքին, եւ մենք ինչ ըրաձենք իբրև կորս, մենք շատ տերտեր ունենք այստեղ, շատ ուրեմն տելևիզիոնի ծրագիրներ ունենք, բայց կոնկրետ ինչ կնենք, արդյունքը ինչ է, ուրեմն արդյունքին վրա է, որ պիտի հիմնվենք մեր քաղաքականությունը, մեր ազգային մոտեցումները եւ քաղաքվարախոսությունը։ Այսօր ունենք մի քանի դեսայարիզներ, որ ցույց տամ, նաեւ ուզեմ հայտարարել, որ երեկ ուրեմն իմ սիրելի ընկեր Ռոջ Ջորջ Ապելյանի մահվան երրորդ տարելիցներ, անցումը, որուն մեջ հայրենասիրությունը եւ ազգային քաղաքապարախոսությունը այնքան խորը իր միտքին եւ հոգին մեջներ, եւ ան իր հերադեսիլի ծրագիրով 10 տարի կամ 12 տարի երեկնյա կրճով ծրագիրով մեզ գտաներ ուրիշ աշխարհ, մեզ գտաներ շատ ավելի բարձր մագարտակի, եւ մեզ իր խոսքերով կգաբեր մեր ազգին, մեր ժողովրդին, մեր հայրենիքին։
Ուրեմն ունի մի քանի ռոբեանոտ դեսայարիզմը հիշենգիրեն, իսկ այդ կետ կպիտի ցույց տանք իսկական Հայաստանի հիմնական հարցերու մասին ուրեմն մի քանի դեսայարիզներ, սակայն այդ բոլորին մեջ են նախ և առաջ կուզեմ ձեզի ներկայացնել անգամ ևս իմ սիրելի ընկերոջս Արա Մանուկյանին, որ ուրեմն ապրած է Ղարաբաղ մոտ 10 տարի, ակտիվիստ մնե, որ չի դադամսիր իրականությունը ասել է «լա ադիգա լավ, լա ադիգա վատ»։ Եվ ուրեմն Արան պիտի խոսի այսօր, թե ինչ ձևով պետք է մոտենանք մեր հարցերուն, արդյոք մեր դժվարությունները, մեր իրականությունները, մեր ցախողությունները պետք է հանդեսենք, և թե արդյոք իրականությունը ասելով և իրականության համար պայքարելով մենք Հայաստանի կվնասենք կամ օգտակար կլինենք։ Ուրեմն գուզեմ, որ ինքը նախ և առաջ ինքը իր գարձիկները ամփոփ կերպով ներկայացնի, և ապա գանցնենք դեսայարիզներու շարքին, և ապա նորեն շարունակենք, և հետո անշուշտ ձեր գարձիկները կառնենք։ Ուրեմն Արա, այսօրվա մեր հանդիպումին մենք ուրեմն մեկ շաբաթ է նյութ մնե, որ կսենք թե ինտերնետով, թե անձնական հարաբերություններով։ Ինչի մասին ուզես խոսիլ այսօր։ Առաջին ուզեմ քեզ շնորհակալություն ասեմ, որ այսօր հրավիրեցիր ինձ ձեր ծրագիրին, և ինձ համար այսօր շատ կարևոր օր է, որտեղ ես շատ կսիրեի Ջորջ Ափելյանին, և չեմ ասել, որ մոռացել եմ, որ այսօր իր երրորդ տարին է, բայց շփախտաբար ասած վերջին շաբաթները շատ զբաղված ենք, լավ է, որ հիշեցիր իրեն, որտեղ շատ լավ մարդ էր, ազնիվ մարդ էր, և մտահոգված էր մեր ընդհանուր վիճակի մասին, հայությունի վիճակին։ Անցնենք հիմա այս խնդիրը, որ կա, որ ազ վերջինս բացվեցավ, մեկ հատ մարդ կա, որ Կիպրոսի մեջ գտնվի, և իր անունը Բենոն Սևանն է, ժամանակին ՄԱԳ-ին աշխատում էր, և ինքը պատրաստեց մեկ հատ նյութ, որ իր կարծիքները բաժանեց ընդհանուր հայությունի հետ, անգլերեն լեզվով գրված, ինչ որ ես տեսել եմ, և ինքը մտահոգված է Հայաստանի մասին և ընդհանուր երկիրի վիճակի մասին, բայց նույն ժամանակին ինքը մտահոգված է, որ մեր խնդիրները ներկայացնել, ինչպես որ մենք ներկայացնենք, և մենք ամդհոգված ենք իհարկե, սխալ է, և մենք պետք է ավելի շուտ նայենք positive կամ լավ բաներու մասին խոսենք, ոչ թե վատ բաներու մասին։ Եվ ճշմարտաբար այնպես ներկայացուց այդ նյութը, որ իր կարծիքները, որ ինքը հակագոմն է Լևոնականներից կամ Լևոնից, և գոմն է այսօրվա կառավարությունին, որ Հայաստանը իրենց կոնտրոլի տակն է։ Այն պատճառով ես մի քիչ, չեմ ասել չխայնացա, սկիզբեն, որ ես տեսեր եմ մատնութը, ես անդարբեր էի մի քիչ, որտև տեսա, որ աս ապուշություն է իր ասացները, իսկապես չի համապատասխաներ նորմալից, իմ կարծիքներից, և չուզեցի փանանել, ավելի շուտ մի կողմից ցրեցի, հետո մտածեցի, որ չէ, գիտես, եթե մարդ կա, որ տեղյակ չէ Հայաստանի վիճակին այսօր, պետք է իմանա վիճակը, և պետք է հասկնա, որ կարևոր է, որ մենք խոսենք այն խնդիրներու մասին, որտեղ եթե չխոսենք այն խնդիրներու մասին, այն խնդիրները կշարունակեն, և մեր վնասները կշատանան։ Այն պատճառով այդ բալանսը չկար, բայց ինքը իր մտահոգությունը այն է, որ շատ կտեսնա վատ լուրեր, փոխանակ լավ լուրեր Հայաստանի մասին, այնպես, այն նյութը, և պատասխանը, որ տվեցի, բավականից մեծ աղմուկ տեսավ, թերթերու մեջը դպեր է, եթե մարդկա, որ կցանգանա այն նյութը կարդալ, այսօրվա հայկանը կարծեմ
ce mi a tercar vor tăbere nor asta în meci pace mi vor ne e te mer site mătne sim site us thetruthmustbetold.com care vă scădne la tampoș nu te reinder plus ein gesad franța în meci franța în mamunal tăbere ev Vons vor discussion group ca franțele nove, ais nu ti masin vor pavaganiți heta tire. Haideți. Aio, uran, im zrakire, veratar sanșuș, ies la lov, uran, engineer, în zi amar, e vaia asta nimic, dar pe zrakire, nerumeci așhadazem, am vrea să vor, în zi amar, isca vezi, mi zagiui că vor Hayastani hori vara lam ashkhadim isk yete tursnem amen tsevov oktagar lam sagayn iraganatyunere imanalov yev ayn vad yev parepokhelov ayn tishbarutyunere ayn tsakhogutyunere yev voch te nail yev vochinch asel yev entagarag tsaparel ayn badatskhanadunerun voron ksharnagen nerga Irenz azad angah, Hayastan azad angah, ies garzem vor irenke vor azad angahen, admikani yergu yerek arharyura, is jogovurt gegekvadze, yev asika demokrasi jogovrtavarutyan et yerpek gapchuni, Hayastan jogovrtavar yergir che, entagaraga, yev ais iraganutyunere shat barzen, bayts adiga chi nshanager vor menk oktagarbit chlank, yev yerpor naink te ishkhanutyunere verchin 20 darineru entatskin Ինչ ուրադեն Հայաստանի օկտագարալալու սպիրկ հայերենի հարաբերությունները ստեղծելու կոնկրետ ժողովրդի ծրագիրներու վրա աշխատել, ուրեմն սահմանամերձ գյուղերու մեջ գետրոններ ունենալ եւ այլն եւ այլն։ Գիտենք, որ մենք շատ խոսենք հայրենասիրության լոզունգներով, սակայն իրականության մեջ իբրև կորց, իբրև ժամանակ շատ քիչ դրազենք բացառությունները մեծավես հարգելի են, եւ ինչպես գիտեք, Կրկրկորյանը շատ մեծ աշխատանք դարավ Հայաստանի մեջ, նյութական եւ ամեն ձեւով, եւ Լինսի հիմնարկը եւ Հարութ Սասունյան եւ ուրիշներ մեծ ներդրումներ էին, սակայն վերջին մի քանի ամիս առաջ, ինչպես գիտեք, Կրկրկորյանը լուծեց Լինսի հիմնարկը եւ 200 միլիոն դոլարը դվավ UCLA համալսարանին։ Ես հաշիվ մարի, եթե 200 միլիոն դոլար, եթե ամեն մեկ անձ 2000 դոլարով Հայաստան գրնահեր տալ, ուրեմն 100,000 մարդ գրնար Հայաստան ուղարգել ծրի։ Ուրեմն, այսինքն գտեսնեք, որ մենք մեր գաբը պետք է զորացնենք մեր հայրենիքի հետ, և որովհետև վերջի վերջո պետք է նկատինելով իր թիրքը ուրիշ ձև չունինք։ Հիմա ես գուզեմ ցույց տալ դեսայրներու շարքը, առաջինը վիդելա Ջորջ Ափելյանի ելույթը մոտ 3-4 տարի առաջ, եւ գտեսնեք, թե որչապ հմուտ կերպով իրականությունը տեսած է նախքան այս նախքան ընդրությունները, նախքան Սերսաքսյանի ընդրությունը եւ անոր հետևանքները։ Իսկ մյուս դեսայարիզները ցույց տա, թե իսկապես ինչ կգադարվի ադիգա լապանագի մեջ, ադիգա լա աղքատության իրավիճակը, ադիգա լա տարբեր աղանդներու մուտքը Հայաստանի մեջ, եւ ասոնք շատ կարևոր հարցեր են, եւ ոչ թե մագերեսային հարցեր են, ինչպես բարոն Բերոն Սևանը գարաչարգե, որ մենք եթե այս իրականությունները ասենք, Հայաստանի զարգացման հագարակ կաշխատենք։ Գտեսեք ինչպես պանգել, այսինքն մենք մեր պերանները պիտի կոցենք եւ դիկտատորան պետք է շարունակվի։ Շատ բարձ։ Ուրեմն անցինք այդ դեսայարիզներու շարքին եւ կմիանանք ձեզի 13 րոպե հետ։ Շնորհակալություն։
Մար երեկո սիրելի հարազատներ, երեկնակրճով, կիրկերու աշխարհին հետ այդակով, կմիանամ ձեզի այս երեկո։ Կալիք տարի 2008 թվականը հայ ազգին համար, Հայաստան աշխարհ եւ սպիրկ, վճռական տարի մը լալու ամեն նախատրյալները ունի։ Նկատի ունենալով, որ փետրվար 19-ին Հայաստանի նահանգական ընտրությունները տեղի բերի ունենան, և հաջորդ նահանգը վճռական տեր բերի խաղա Հայաստանը մակրագործելու և Արցախի հիմնահարցը օրինական վիճակի բերելու համար։ Եվ ինչու՞ չէ հիմը գրնատրվել Ջավախի հարցի ինքնավար լալու վրացական գազմին մեջ։ Բայց ամենը հիմնականը Հայաստանի քյուղացիության ժողովրդի դնդեսական բարելավման հարցն է և Արցախի վերջնական իրավիճակը որոշելու դարի բերի լա կալիք տարի 2008 թվական։ Ես բոլոր այն հարցումներուն, որ ինձի կհարցվին, որ որու կողմնակից ես առաջարկվող տեխնածուներուն, հայրենակիցներ, անչապատ են հայրենիքի մեջ չեմ ապրիր, ես պարոյական իրավունք չունիմ ոչ մեկուն, ոչ հագարակ, ոչ թիգուն կանգնելու նահանգական ընտրություններու գծով։ Բայց հստակ որոշում ունիմ Թալանչիաբեց Սերժ Սարգսիսյանի նկատմամբ, որ բացի քանիցս սարդահայտված եմ, և վայ մեզի, երբ որ Սերժ Սարգսիսյանը Հայաստանի նահանգահ կլինի։ Միանաշան։ Պաշտոնական տվյալներով միայն անցյալ տարի Հայաստանից մեկնել և չի վերադարձել 30 000 մարդ։ Այս թվերը ժողովրդագիր Ռուբեն Եգանյանին հիմք են տալիս ահազանգել արտագաղթի սպառնացող վտանգի ծավալների մասին։ Ըստ նրա, պաշտոնական տվյալները դրանով հանդերձ չեն խոսում արտագաղթի իրական պատկերի մասին։ Յուրաքանչյուր 100-ից մեկը մի տարվա ընթացքում մեկն է և չի վերադարձել։ Մեր դեպքում դա ծանր խնդիր է, որը իսկապես կարող է մեր ռազմավարական նշանակության վրա էական անդրադարձ ունենալ։ Արտագաղթի հիմնական պատճառն ըստ Ռուբեն Եգանյանի Հայաստանի սոցիալ-տնտեսական վիճակն է, մասնավորապես աշխատանքի բացակայությունը։ Միաժամանակ նա արտագաղթը չի պայմանավորում միայն նյութական գործոնով։ Բարոյահոգեբանական մթնոլորտը, որ ձևավորվել է երկրում, Ռուբեն Եգանյանը հիշեցրեց, որ եթե 90-ականներին հիմնականում արտագաղթում էին մայրաքաղաքի բնակչության միջին խավը, այսօր արդեն դատարկվում են մարզերը։ Եվ ասեմ ձեզ, որ դա կարող է այդ միտումը անգամ ուժեղանալ, որովհետև ընթացքի մեջ է արդեն գյուղատնտեսական հողերի վերաբաշխման, խոշորացման գործընթացը։ Ժողովրդագիրն արձանագրում է, որ արտագաղթը կանխելու մասին հայտարարություններից բացի իշխանությունները որևէ գործնական քայլ չեն ձեռնարկում, իսկ մինչ նրանք կոնկրետ քայլեր կձեռնարկեն, երկրից հեռանալու մասին մտածողների թիվն ավելանում է։ Իմ կարծիքով դե կոնեմ 50%-ը, կոնեմ անգամ մտքով անցել է լեկել իր հայրենիքը։ Չէ, ես մի 30 տարի արդեն դրսում եմ ապրում։ Գնող եմ եկել, մի քանի օրից էլի ուզում եմ գնամ։ Արդեն ուշը։ Եթե երկիրը դժվար է, ապրելը դժվար է մեզ մոտ, մեղավորը մենք ենք, ոչ մեկը մեղավոր չի։ Նելի Լազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արամ Մնացականյան, ԱԻՓ։ Եթե այսօր մեր երկրում տնտեսական անկումը որոշչապ հաջողվել է կանխել, ապա սոցիալական վիճակը շարունակում է վատանալ, և բնակչության մեծ մասն ապրում է աղքատության շեմից ցածր մակարդակում։ Այսօր աղքատության դեմ պայքարի միջազգային օրը ահազանգում են մասնագետները։ Այս տարի մենք ունենալու ենք 3-րդ հազարամյակի ընթացքում ամենաբարձր արտակաղթը, ունենալու ենք, ասենք, ծնունդների թվի նվազում։
Տնտեսագետը ցավով մեջբերեց այն պաշտոնական տվյալները, համաձայն որի մեր պետությունը հարուստների և աղքատների բևեռացվածությամբ ամենավատ ցուցանիշն ունեցող երկրներից է։ Ցավալի է նաև այն, որ Հայաստանը եվրոպական երկրներին գերազանցում է շքեղ մեքենաների թվով, մինչդեռ մեր երկրում այսօր շատերն իրենց օրվա սնունդը հայթայթում են աղբամաններից։ Հարուստները մեզ անմարգեր չեն վճարում, կամ հարկային համակարգը այդ աստիճան արդար չի, որ լրացիչ եկամուտները այսպես հավաքագրի բյուջե և դաղուղի սոցիալական քաղաքականության։ Երկրում տիրող աղքատության ցուցանիշների վերաբերյալ իրենց բացատրություններն ունեն նաև մեր համակաղաքացիները։ Մեզ մոտ արդեն չկա ցածր, միջին և բարձր, մեզ մոտ կա բարձր և ցածր։ Թե ինչ է անում կառավարություն, իրենք ավելի լավ գիտեն, դա արկա է մեր ժողովրդի իրավիճակին նայելուց, բայց պետք է աշխատեղը տեղեր բացի ժողովրդի համար։ Մեզ մաս աշխատանք չունի։ Ուստանը բացատրելու է շատ ցածր։ Կառուցչան պետք է պակասի անպայման, թող սկսեն դրանից։ Լուսինե Դեմիրտյան, Արամ Մնացականյան, ԱԻՊՖ։ Աշխարում չկա բանակ, որտեղ չլինեն արտակարգ պատահարներ, այդ թվում սպանություններ, ինքնասպանություններ և այլ ցավալի դեպքեր։ Սակայն բանակներից միայն մեկն է մերը, և այդ մեկ բանակում գրանցվող պատահարների թիվը և բնույթը հասարակությանը չեն կարող անտարբեր թողնել։ Ամեն սպանություն իր հետ բերում է բողոքի ալիք, զոհերի ծնողներին, հարազատներին միանում են իրավապաշտպաններ, հասարակական նախաձեռնող խմբեր։ Ըստ փորձագետների, այս ամենը բացասական մթնոլորտ է ձևավորում բանակի շուրջ, ինչը չի կարող ուրախալի լինել հրադադարի ռեժիմում գտնվող երկրի համար։ Վերջին տարիների ամրամեծ հասարակական բողոքի ալիքը բարձրացավ 2010 թվականի հուլիսի 28-ից հետո, երբ զինված ուժերի զորամասերից մեկում մարտական հերթապահության կանոնների կոպիտ խախտման հետևանքով ծագած միջադեպի պատճառով 21-ամյա ժամկետային մի զինծառայող իրեն ամրակցված զենքից գնդակահարեց 5 հոգու՝ 1 լեյտենանտի, 1 սերժանտի և 3 ժամկետային զինծառայողի, այնուհետև ինքնասպան եղավ։ Այս տարվա ընթացքում ըստ իրավապաշտպանների խաղաղ պայմաններում բռնի մահով կյանքից հեռացած զինծառայողների թիվն արդեն 30 է։ Վերջին 3 դեպքերը տարբեր զորամասերում 3 մահ ընդամենը 5 օրում սկիզբ դրեց ին արդեն վաղուց հասունացող դժգոհության նորալիքի։ Պաշտոնական վիճակագրության համաձայն 2007 թվականից ի վեր Հայաստանի Հանրապետության զինված ուժերում տարբեր պատճառներով մահացել է 228 զինծառայող, եւ միայն 32 մահն է եղել հրադադարի ռեժիմի խախտման հետևանքով։ Ի պաշտպանություն հայ առաքելական եկեղեցու այսօր շուրջ 300 քաղաքացիներ բողոքի երթով շարժվեցին դեպի Սերժ Սարգսյանի նստավայր, իսկ մինչ այդ ազգային ժողովում 3500 ստորագրությամբ իրենց պահանջը փոխանցեցին ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանին։ Բողոքի ակցիայի մասնակիցները եւ Սերժ Սարգսյանից եւ Հովիկ Աբրահամյանից հստակ դիրքորոշում են պահանջում Հայաստանում օրորի ավելացող կրոնական կազմակերպությունների նկատմամբ, մասնավորապես կոչանելով սահմանափակել Եհովայի վկաներ կազմակերպության արտոնությունները Հայաստանի Հանրապետության խաղճի ազատության եւ կրոնական կազմակերպությունների մասին օրենքում։ Ընդրանք ունենք որպես օրենք ատոմի հոգևորության մասին, որովհետև նման օրենք գոյություն չունի։ Ճիշտ է, մենք այնտեղ ունենք ազգի կրոնի ազատության, խղճի ազատության, սակայն դրանք ոչ մի տեղ նշված չի հոգևորության մասին, եւ եթե լինի հոգևորությունը, ապա նաղանների գործունեությունը այդ առումով կոնեկ համանախագի եւ մարդկանց չեն փակում։ Կարծում եմ, որ պիտի որ արձագանքեմ, որովհետև մարդիկ, ովքեր երաշխավոր են այսօր մեր ազատության և մեր իրավունքների համար, նրանք էլ ևս կարծում են, որ տեսնում են այն վտանգը, որ այսօր առկա է։ Այսօրվա բողոքի երթի պատճառը վերջերս Եհովայի վկաներ աղանդի հետևորդներից երկուսի և Սուրբ Երրորդություն եկեղեցու Հովիվ Տեր Եսայի քահանա Արթենյանի միջև տեղի ունեցած բախումն է, որի արդյունքում առաքելական եկեղեցու հոգևորականի նկատմամբ բռնություն է գործադրվել։ Երթի մասնակիցները նաև թռուցիկներ բաժանեցին անցորդ ներին աղանդների վտանգի եւ հոգեվոր թակարդներից զգուշանալու մասին։ Ըստ նրանց այսօր Հայաստանում գործում է շուրջ 20 աղանդական կազմակերպություններ։ Ի դեպ այսօր ակցիայի ներմիացել նաեւ լսողության հետ կապված խնդիրներ ունեցող մի խումբ քաղաքացիներ։ Նելի Լազարյան, ԱԻՊՖ։ Հաշվի առնելով, որ մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը զրպարտության և վիրավորանքի վերաբերյալ քաղաքացիական օրենսգրքի դրույթների հակասահմանադրականության խնդրով դիմել է սահմանադրական դատարան, հայաստանյան 8 թերթերի խմբագիրներ այսօր հայտարարություն են տարածել կոչանելով սահմանադրական դատարանին մինչև վերջնական որոշման կայացումը միջոցներ գործադրել քաղաքացիական օրենսգրքի վիճարկվող հոդվածի գործնական կիրառումը կասեցնելու նպատակով։ Խմբագիրները հոդվածի դրույթները և դրանց դատական կիրառումը համարում են հակասահմանադրական համանադրական, ընդգծելով, որ դրա հեռահար նպատակը Հայաստանի քաղաքացիներին տեղեկատվական տպագիր այլընտրանքներից զրկելն է։ Ոմբուդսմենը իր հայտարարության մեջ ասում է, որ իր հեղինակած կամ նախաձեռնած օրենսդրական փոփոխությունը որոշակի ձևախեղումների է ենթարկվել ազգային ժողովում, և եթե իր նախաձեռնությունը ընդունվեր, նման վտանգ չէր ստեղծվի։ Գնահատականի հարցը, իմ գնահատականը մի փոքր այլ
կարող է լինել, որ եթե դու չգիտես վերջնական արդյունքը քո նախաձեռնությամբ, ավելի լավ է ակտիվությունը չցուցաբերես։ Ես հակված եմ ուղղակի իրերին իրատեսորեն նայել և տեսնենք ինչպեսին կլինի սահմանադրական դատարանի վճիռը։ Հայտարարությունը ստորագրած բոլոր 8 տպագիր պարբերականների դեմ վիճարկվող հոտվածով դատական գործեր են հարուցվել։ Օրինակ Երկիր Թերթի դեմ հայցեր ներկայացրել ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր Տիգրան Արզականդյանը, դատարանը հայցը բավարարեց մասնակի, գտնելով, որ վիճահարույց հոտվածում օգտագործված որակումներից միայն Լակոտ բառն է վիրավորական։ Դատարանը վճռեց հոգուտ Տիգրան Արզականդյանի թերթից բռնագանձել 288,000 դրամ։ Դատելով դեպքերի ընթացքից, երբ դատարանը բավարարում է տարբեր ֆինանսական և ոչ ֆինանսական քաղաքական ոլիգարխների հայցերը ցանկացային տպագիր մամուլի դեմ, իսկապես վտանգ է ստեղծվում, որ մի օր մենք կարող ենք ունենալ իրավիճակ և շատ մոտ ապագայում այդ իրավիճակը ունենալ, երբ տպագիր մամուլի միջոցները չկարողանալով կատարել դատարանի վճիռները, այսինքն փոխհատուցել որպես պատվի արշանապատվության վերականգնման միջոց բավականին մեծ գումարներ կարող են ուղղակի փակվել։ Հայտարարությունը ստորագրած խմբագիրները նշում են, թե 2010 թվականին քաղաքացիական օրենսգրքում կատարված փոփոխությունները, որոնց հայտարարված նպատակը զրպարտություն և վիրավորանք հասկացությունների ապաքրեականացումն էր, վերենացվել խոսքի ազատության, տեղեկություններ փնտրելու, ստանալու և տարածելու սահմանադրական նորմերի գործնական կիրառումը խոչընդոտող գործիքի։ Մեծացող հաճախականությամբ տպագիր լրատվամիջոցների դեմ դատական հայցեր են հարուցվում, որոնց հիմնական նպատակը մեծ տուգանքների գնով թերթերի գործունեությունը դադարեցնելն է կամ նրանց ներքին գրաքննության կանոններ պարտադրելը, մասնավորապես ասված է հայտարարության մեջ։ Ինչպես դեսանք, այս է իրավիճակը, սակայն այդիկա ոյվ է ծևով իրականությունները ասելով կամ դեսնելով չի նշանակեր, որ մենք բիդի օգտակար չլանք, ընդհակառակը մենք այդցևով ավելի լավ կգիտնանք, պետք է գիտնանք, ինչպես օգտակար լինենք, որովհետև ապատեվոչ անդեղյակը լալը մեզի դեղ չի հասցներ, և այդիկա մեզի ուժ պետք է դա, և գորով պետք է դա, և ավելի հավատք պետք է դա, որ մենք ուրիշ վարիանտ չունինք, եթե ոչ վերադառնալ և զորահավաք ունենալ և գամավորներ, վերադարձի գամավորներ կազմակերպել, և ադիգա քաչայրել, որ ադիգա քաչայրանք կլա, որ Հայաստանի ժողովուրդը մինակ ինքնինքը մինակ չսկա, և որպեսի ադիգա իր հողերը չիցկե ու դուրս չելա, մեր քյուղացին պետք է դեսնե, որ իր գրնակը գա սպյուրքի երդասարտություն, սպյուրքի հավատք, ինչպես որ Իսրայելը հիմնվեցավ, և այսօր աշխարհի ամենամեծ զորավոր երկիները մեկն է, որովհետև հստակ ծրագիր ունին, հստակ քաղաքականություն ունին, իսկ Հայաստանի իշխանությունները վերջին 20 տարիներու ընթացքին որևէ ազգային քաղաքապարախոստյան ծրագիր չեն ունեցած և չունին, և հետևաբար արժանի չեն որևէ գնահատանքի։ Շատ բարձ։ Արա, ինչ կուզես, գարձեմ, դու ունիս մի քանի… Հա, ես գիտես, մեկ հատ շատ լուրջ խնդիր կա, ոչ թե Հայաստանի կառավարությունից, բայց ավելի շուտ մենք խնդիր ունենք մեզ մե սպյուրքահայությունից կամ հայերը, որ կապ չունեն կառավարությունին հետ, և թշպախտապար շատ հայտնի դեմքեր կան, որ երկու երես ունեն։ Մի հատ երես կա, որ ցույց են տալիս, երբ որ խոսում են օրինակ տելևիզորի վրա կամ մամուլին հետ և այլն, կամ եթե հավաքույթ կա, և մյուս երեսը, որ ունեն, որ միշտ երևում է, այն երբ որ արդեն չի հայտնվում մեծամասնությունին, ժողովրդին, և փորձում են, ես տեսել եմ իմ անձամբ, ես տեսել եմ, որ փորձում են համոզել սպյուրքահայությունը կամ հայությունը, որ ամեն ինչ լավ է, եկեք, ներդրում տնեք, և այլն, և այլն, և այլն, հետո երբ որ մոտիկանում ես և ասում ես, որ բայց այս խնդիրները պետք է մենք լուծենք, որտեղ վտանգ է սպասում այն անձը, որ օրինակ այսօր ասում են, որ երկու
tun ar mi mtahokvir amen ish lav e aser yev aylen yev aylen heto vor arten mtnen yerkire yev chen gnar veratharnal kam yete veratharnan mets vnasner pit stanan arten ush e kone mart pit imana iskagan vichaka aisor yev aisor orinak mi khani mor arach vehapari hamar pankar Կարող ենք խոսել այն մասին, հա, խոսենք այն մասին։ Վեհապարին համար իր 60 ամյակը նշեցին Նյու Յորքի մեջը, հոկտեմբեր 12-ին, նոր, մի քանի օր առաջ։ Եվ Գարեկին երկրորդ։ Այո։ Եվ փողի հավաքույթ եղել է միած ծրագիրի համար, որ միլիոններ հավաքեցին, եւ մեծահարուստները այնտեղ էին։ Եվ մեկ հատ բան կա, եթե գտնան ներքևից միացնեն, այս Բերտ Սետրագյան AGB-ից ինքը Հայկան Պարեգորդանտար Միության նախագահն է։ Այո, նախագահն է, Նյու Յորքի մեջ է, մեծահարուստ է, եւ ինքը խոսեցավ այսօրվա Հայաստանի վիճակը եւ գովում էր ավելի շուտ եւ նորեն, ինչպես որ Բենեն Սևանը գասեր, պետք չունենք որ նեգատիվ կամ վատ բաներու մասին խոսենք։ Կարող ենք ցույց տալ այն պատրաստ է, չգիտեմ ներքևից։ Այո։ Շփախտ ապար տեխնիկապես խնդիրներ եղել է ցանից, բայց այս վիդեոն մենք ես կտնեմ իմ սայթից վրա, որ կցանկանա տեսնալ։ Եթե մտնես thetruthmustbetold.com, վաղը արդեն դրած կլինի ինտերնետի վրա։ Եվ ասեմ ինչ էր ասում, ասում էր որ մեր վիճակը ունենք խնդիրներ, բայց այսօրվա կառավարությունը աշխատի որ լուծեն այդ հարցերը։ Այն գեզադ ինքը խոսում է որ մենք չի պիտի խոսենք վատ բաներու մասին, որտեղ այդ օգտակար չէ։ Եթե մենք նորմալ երկիր պիտի ունենանք, մենք պետք է աշխատենք նորմալ երկիր ունենալու։ Բայց նորեն, ինչպես որ Սևանը սա, հիմա Սեթրագյանն ասում է, որ այս խնդիրները կան եւ այլն։ Ուրիշ բանալ ուզում եմ, գիտեմ որ Ռաֆիի մասին ալ պիտի խոսենք, բայց մինչեւ Ռաֆիի մասին խոսել, որտեղ հետարքեր բաներ կան, որ ես միայն ուզում եմ ներկայացնել։ Աս վերջինս Հայաստան հիմնադրամի մասին մի հատ report պատրաստել եմ, որ գոչվում է to donate or not to donate։ Եվ այս report-ը դալ կամ չդալ։ Դալ կամ չդալ։ Եվ այս report-ը իր մեջը կներկայացնեմ ոչ թե միայն Հայաստան հիմնադրամին վերջին 20 տարվա ծրագիրները, լավը եւ վատը, խնդիրները եւ այլն եւ այլն, բայց նույն ժամանակին ընդհանուր վիճակը ներկայացուցեմ այստեղ, ինչպես որ օգտագործեն այսօրվա ալիգարքները եւ կառավարությունը Հայաստան հիմնադրամը իրենց օգուտի համար եւ մեզ վրա հաշվի որ ծիծաղում են։ Օրինակ, մեկ հատ օրինակ պիտի դամ, այստեղ կա մի հատ ձերանոց Ստեփանակերտի մեջը, որ այսօր Հայաստան հիմնադրամը գնորոք է 400 000 դոլարանոց ծրագիր է, որ ավելի շուտ 400 000 դոլար նվեր ստացել են Ռուսաստանից մի հատ մեծահարուստ, եւ Արցախի կառավարությունն ալ ինքնալ ներդրում կտնեն, որ կարենան նորոգել աս ծերանոցը, որ approved է 1988 թվականից մինչև հիմա նորոգմամբ չի եղել եւ այլն եւ այլն։ Ես անցամբ գիտեմ, Լուիզ Մանուկյան Սիմոնը ինձ անցամբ ասավ, որ ինքը 400 000 դոլար նվեր տվեր է 1999 թվականից։ Այս ծերանոցը նորոգված էր։ Այս ծերանոցը շատ, եթե պետք էր, շատ հետև ռեմոնտ պետք էր, ներք տնեն, պատուհան թուրեր փոխեն եւ այլն։ Բայց այսօր Հայաստան հիմնադրամը գնաց այնտեղ, համ տանիքը քանդերեն, որ տանիքը նոր էր 1990 թվականից, եթե մտնես Google Earth, եթե գիտես որտեղ է, կտեսնաս, որ ինքը նոր տանիք է, ինքը problem չուներ։ Տանիքը հաներեն, պատերը քանդերեն եւ այլն եւ այլն, եւ հիմա արդեն որ խնդիր հաներեն, մի քիչ փոփոխություն արեցին ծրագրի մեջը, որ 390 000 դոլարանոց ծրագիր դարձավ, բայց այստեղ արդեն հանցագործություն է, իսկապես հանցագործություն, ոչ թե միայն որտեղ փչացուցին մի բան, որ ուրիշ բարեր ար նորոգեր է, ծիծաղում են նորեն HBU-ի վրա, HBU-ին հետ ես կապվել են, իրենց բան ասեցին, մենք նվեր տվեցինք
մենք բան չունենք ասելու, ինչ որ ուզում են թող անեն, բայց այն ալ ճիշտ պատասխանը չի դիներ, ինչ որ է, այս հոդվածը գա բանը մեր սայթի վրա, ով որ գուզե կարդալ, և այս ռեպորտն ալ գա, ով որ պետք ունե կարդալ, կարճ կտրած, մենք պետք է ճանաչենք մենք ով ենք, ուր ենք գնում, ինչ է բադահում մեր երկիրի մեջը, և պետք է ընդունենք, ինչքան շուտ որ ընդունենք աչափ լավ, որտև հետո կարող ենք մտածել կոնկրետ ձևով ինչպես կարող ենք սարքել, ինչպես որ կարող ենք այս պրոբլեմները լուծել, և այս թե մեջնալ լուծելու բաներ կան, քաղաքարներ կան, ինչ կարող ենք անել, որ որոշ հարցեր կրնանք լուծել։ Այո, երևի թե մարդիկ կան, որ չայլամի քաղաքականություն գվարեն, գլուխնին կետինը դրած և չեն գիտեր ինչ կկատարվի կամ չեն ուզեր դեսնել։ Մի քանի քիչեր կան, այո, ռամեցեք, այո, ռամեցեք։ Բայ, երեկո ձեզ։ Այո։ Ողջում եմ ձեզ հաղորդաշարը։ Շնորհակալություն։ Բայց ես մի ուզում եմ մի բան ասեմ, որ դուք ինձանից լավ գիտեք, որ այդ երկիրը, որ Պողոս Մարկոսյանն է գա, Մարկոս Պողոսյանն է գա, ով ուզում է գա, մի երկիր, եթե ռուսի հովանու տակ ապրելու, դա երկիր չի կարա կյանքում դառնա, ով ուզում է գա, նրանք դատապարտված են, ընդեղ մի 40 ընտանիքը ապրելու, ճորտատիրական հինը ապրելա, Արան Մանուկյանը ապրելա այդ Ղարաբաղում, Հայաստանը շատ լավ գիտի, այնա Վրաստանը ինչեր ինչեր զոհաբերեց, որ այդ սրիկա ռուսներից պրծնի, բայց մեր ղեկավարները իրանց գրպանները լցելու համար, դուք շատ լավ գիտեք, գնում են մտնում են ռուսական այդ վրանների տակ, այդ ղեկավարների հովանու ներքո, թալանչիական, օլիգարխա, ֆյոդալա սպանություններ, սրիկայություններ, ամբողջ բանակը կոռումպացված, ամբողջ բանակը Ղարաբաղցի, ոչ մի Հայաստանից ղեկավար չկա, նրանք կռվեցին թուրքերի դեմ, եկան Հայաստանը գրավեցին, հասկանում եք, սրտե չէ, խոսալով չի, հետ գնանք, հին Արան Մանուկյանը ինչի հետ եկավ, կմնար ընտեղ, զզվեց հետ եկավ, թկեց հետ եկավ, հին այն աղջկեքին էր նկարե, արաբական Էմիրատներում ինչ խաղեր են տալի, գենոֆոնդ էլ չունենք, այսօր չգիտենք որնա կույս, որնա հույս, որնա բույս, կնանիք հանցեք գաղափար չեն կարա կազմենք, շնորհակալություն։ Մերսի, առաջին բանը ասեմ, որ ճիշտ է, ես վերադարձել եմ այստեղ որոշ ժամանակ, անձնական խնդիրներ կար այստեղ Ամերիկայի մեջ, բայց մենք նպատակ ունենք վերադառնալու, ճիշտ է, շատ եմ զզված այն վիճակից, բայց նույն ժամանակին պայքարը դեռ պետք է շարունակվի մինչև վերջ, մինչև վերջ։ Այո, ռամեցեք։ Բարև ձեզ, պարոն Բորնոզյան, ես ողջում եմ ձեր հայրենասիրական հաղորդումները։ Նախ ուզում եմ ասել, որ հիմիկվա օլիգարխները դրանք չօլիգարխներ են։ Երկրորդը, շատ ուսումնական, շատ մտահոգիչ թեմաներ եք շոշափում ձեզ մոտ, բայց չեք գտնում, որ դա նույնն է, ինչ որ մկրատով ջուրը կտրեն, պրակտիկ քայլերի պիտի մեր ժողովը անցնի, որ վերջ դրվի այդ չօլիգարխական սիստեմին։ Ողջունում եմ ձեզ կրկին և Աստված ձեզ պահապան։ Այո, մենք պետք է օգտակար լինենք բոլոր ընդդիմադիր ուժերուն, որ այսօր գոյություն ունին Հայաստանի և Սփյուռքի մեջ, վերադառնանք Հայաստան և ինչպես որ Հայաստանի մեջ այդ դղակ և աղջիկները ցույց կնեին Եհովայի վկաներուն թեմ, արդյոք մեր երիտասարդները այստեղ, որոնք կերտան նայթ կլաբներուն կամ ուրիշ պարապաներով գսպաղին, մի տելավ չէր լար, որ իրենք ներկայալային այդտեղ։ Մենք շատ գործ ունի գներիք, բայց մենք չենք ներգոր, մենք չենք կարող մեր մտածելակերպը փոխանցել մեր սերունդին այստեղ, որպեսզի իրենք շարունակեն իսկական ադհայրենասեր, այս ծրագիրը դիտողներ ընդհանրապես 40 են մեր դարիքով մարդիկ են, ես կուզեմ, որ մենք դա կարողանանք երիտասարդությունը շարժել
եւ այդ երիտասարդությունը ուսանին masters PhD դիգրիներ արդեն միջազգային մագարտակի մարտիկներ պատրաստենք, որոնք վերադառնան Հայաստան եւ Հայաստանը ունենա այդ պարավոր բարձր մագարտակի եւ ոչ թե այսպիսի դկետներու ավակազոլա։ Այուրամեցեք։ Ես հիմա գուզեմ դեսայարիզ մծույց տալ, որդև գիտեմ, որ դուք դարպեր ձեր գարդիկները ես շատ կհարկեմ, հիմա կանի որ, այո, ռամեցեք։ Հելո։ Այո, ռամեցեք։ Բարև ձեզ։ Այո։ Ես մի բան կուզեի կարճ խոսել։ Այո։ Երկու առաջ ես TV-ով տեսա Մոնտրեալում էի, թե ինչպես հայ ձեր մարդիկ շենքի ոչ նորակառույց շենքում են ապրում եւ անկողինները բացօթյա, եւ մի հատ մարդ խոսեց, որ 15 տարի տուն է պատրաստել եւ այսօր վառը տուն չունի։ Ես խնդրում եմ, միգուցե մենք հավաքվենք ամեն ինչի մարդիկ, մի հատ տուն սարքեին, գոնե այնտեղ ճաշ պատրաստեին, որպես այդ մարդիկ մի հատ հաց տակ ճաշ ուտեն։ Ես լացեցի, որովհետեւ չեմ պատկերացնում, որ մեր հայ այդպիսի համլես վիճակի մեջ ապրեց, դա հնարավոր է այնտեղ լինի։ Գիտես ծեր քեղեցները պատրաստում, չգիտեմ ինչեր է պա, մի հատ տուն պատրաստեն, այդ մարդիկ թող գնան տաքսենակներում նստեն, գոնե որտեղ ոչ փող ունեն, ոչ տուն ունեն, ոչ ճաշ ունեն, մեսեն մեր ժողովուրդը։ Գիտես, ես մի պես փիփան ասեմ այն մասին, ես թեմ եմ այդ այսալ ծրախիրներուն, ինչու, որովհետև այսօրվա Հայաստանը ինքը միջոցներ ունե, որ ամեն մարդ, որ ապրում է Հայաստանի մեջը, շատ լավ ապրե։ Ինչպես որ ես ասացի վերջին անգամ, որ Հարութին ծրագրի մեջ էի, այսօրվա Հայաստանի վիճակը, ալիգարխները չեն վճարել իրենց դուրքը, իրենց նալոգները, մոտ $500 միլիոն տարին, 1 միլիարդ արդեն հասել է։ Ես գիտեմ, որ մինիմալ 500 միլիոներ պլուս 200 մոտ 50 միլիոն, որ կառավարությունը սխալ ձևով ծախսում է բյուջեին, բայց այն չափող կա Հայաստանի մեջը, բայց սխալ դեղ հասնում է, ժողովուրդը իրավունք չունենք մի հատ հոմլես ունենանք բանին, բայց այն մեր խնդիրը չի լինի անսամբ, մեր խնդիրը լինի, որ մենք այս կառավարությունը այսօր, որ կցանգանա ռեգավարել երկիրը, թող ռեգավարեն, բայց թող ճիշտ ռեգավարեն, եթե չեն կրնար ճիշտ ռեգավարեն, թող իրենց վեշերը հավաքեն և քաշվին այնտեղից։ Անչապ։ Այժմ գուզեմ ցույց տալ մոտ 14 րոպեանոց դեսայարիզմը, ուր Ռաֆի Օվենեսյանը ձևով մը գներգացնե բոլոր այս իրավիճակները, և թող դիտեն անոնք, որոնք գծապահարեն և չեն դեսներ իրականությունը, ամբես որ եթե կարելի անցնենք այդ դեսայարիզին և կհանդիպինք նորեն։ Հիմա վարգի։ Այն տեսնականը, այն աշխատանքը, որով կատարվում է եւ կատարելու է ժառանգությունը։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, վերադարձել ենք Գարեգին Նժդեհի անվան հրապարակ, հանդիպելու մեր համակարգացների հետ, երրորդ մասում շենգավիտում, թե զգեստավոր, թե շարքայինի հետ, արձանագրելու համար, որ այսպես շարունակել մենք չենք կարող։ Մենք միասին անցած ամիս դոնախմբեցինք մեր երկրին, մեր հանրապետության 20-ամյակը, հպարտենք Հայաստանի Հանրապետության, վերադարձել ենք միջազգային ընտանիք ազգերի, մեր դրոշը ծածանվում է միավորված ազգերի գազմագերբությունում և այլուր, վաստակել ենք անգախ ինքնիշխան երկիր ունենալու իրավունքը, պատասխանատվություն վերցնելու մեր երկրի քաղաքականության, արժեքների և անցուդարձի համար, և մեր շուրջը նայում ենք և տեսնում ենք, որ մեր դեսությունը, ցանկությունը, դրոշակը չի համապատասխանում մեր իրականության։ Եվ այստեղ չեմ եկել ձեզ բարձ ճշմարտություններ ասելու համար, դուք ինձանից ավելի լավ գիտեք, ես ծնվել եմ կես աշխարհ հեռու, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, դուք ծնվել եք հայրենի երկրում։ Դուք ինքներդ հիշեք, թե շենգավիտը երրորդ մասը Երևանը ինչ էր 25-30 տարիներ առաջ, անգամ այո, անգամ խորհրդային միության վերջի տարիների ընթացքում։
այս հրապարակը իր շրջակա շենքերով, նրբանցքներով, հրապարակներով մի արդյունաբերական կենտրոն էր, գիտահետազոտական, հայրենի արդատրանքի, մտքի, ուժի մի կենտրոն, որտեղ գալիս էին ոչ միայն Երևանի ծայրամասերից, խորհրդային միության ամենադարբեր անկյուններից, որտեղ այստեղ էր Հայաստանցու միտքը, բազուկը, ուժը, գործարանները ոչ միայն հայ էլեկտրոն, ոչ միայն էլեկտրոնիկայի կամ քաբելի, այնույն դաշնամուրների գործարանը, որտեղ միախառնվում էր մեր արդյունաբերական, բարձրակետը և մշակութային, քաղաքագրթական նաև արմատները։ Ինչու է, որ 20 տարիների ընթացքում Հայաստանի բոլոր իշխանությունների օրոք առանց բացառության խտրականություն չեն կանում, ոչնչացվեց այդ արդյունաբերական թրիչքը, հաստոցները ձախվեցին ջարդոնների գնի դիմաց, և այսօր մենք ունենք երրորդ մասում Երևանում Գարեգի Նժդեհի երկրում աշխատանքի արժանապատվության պակաս և լուծելու խնդիր, լրացնելիք բաց։ Եվ չասենք, որ Հայաստանում փող չկա, որտեղ կա բյուջե, որտեղ կա ինտելեկտ հայ մարդու ներդրում, թե նյութական, թե մասնակիտական, թե մտավորական կա փող։ Լիքը փող կա Հայաստանում, եթե ճիշտ կազմակերպվի բյուջեի մուտքը և դրա կիրառումը։ Մենք այսօր, եթե համեմատենք մեր արդատրանքը արդյունաբերական իրացումը ներդրումների հետ, գրեթե 3 միլիարդ դոլարի տարբերություն կա։ Իսկ այդ 3 միլիարդ դոլարը պետք է մեր իշխանությունը, մեր նախագահությունը, մեր վարչապետարանը, մեր ազգային ժողովը ոչ թե օգտագործի ներդրումներ խրախուսելու համար, այլ հայրենի արտադրանքը, միջին և փոքր բիզնեսը, գրպակը թեկուս և հնուս աշխատած գործարանը վերականգնելու համար, աշխատատեղ ստեղծելու, աշխատաբարձ բարձրացնելու, կենսաթոշակ մարդկային ապահովելու համար։ Սա նախընտրական ջարդ չէ, սա ռոմանտիկայի ոլորտից չէ, սա այն իրական հնարավոր քաղաքականության արդյունքն է, եթե մենք երբևէ ունենանք մեր երկրում այն իշխանությունը, որ ընդդված է մեր ժողովրդի կողմից, որը չունի այլ շահ, քան ժողովրդի շահը, որը չի հետապնդում սեփական գրպանի, ընտանիքի, խնամի և հատվածական այս շահ։ Այդ 3 միլիոնը, միլիարդը իր բացերով ուղարկում են այսօր նաև Հայաստանից գնացած արտակախտի դիմաց մեր հայրենակիցները, ովքեր ֆինանսավորում են արդյունաբերական այդ բացը։ Մեր հայրենակիցներին հետ պիտի բերենք, պիտի հետ բերենք նաև աշխատատեղերը, վերակազմավորվելով և վերաստեղծելով։ Խոսվեց այսօր ստվերի մասին 40%-ի, 1 միլիոն դոլարի ստվեր ունենք, բայց հարգային բերը ջարդվում է շարքային Հայաստանցու փոքրի միջինի վրա։ Եվ այդ միլիարդը, որ պետք է պաշտվի բոլորի միջև, որ պետք է վերաթարնա բյուջե, որ բարձրացվեն թե ոստիկանի, թե պետական ծառայողի, թե ուսուցչի, թե մնացած հանրային ոլորտի սպասավորների աշխատավարձները, դրան մնում են սեփական գրպաններում, իսկ դա անունքների է, սրա համար չէ։ Սրա համար չէ, որ խորհրդային Հայաստանի իշխանությունը, երկրորդ հանրապետության ղեկավարները գերդեցին արդյունաբերական այս խարիսխը,
որ պետք է շարունակեր, որ պետք է զարգանար, որպես Հայաստանի անկախ հանրապետության հնդեսության հիմքը, որը այսօր գրեթե իսպար բացակայում է։ Նայրիտի և մնացած բոլորի ճակատագիրը մենք բոլորս լավ գիտենք։ Մենք գիտենք, որ այդ 1 միլիարդը, որը չի մտնում բյուջե, որը չի մտնում դպրոց, որը չի մտնում աշխատավարձ մեր հանրային սպասարկողների, ծառաներին, ինքը գնում է մասնավոր շահագիտական նպատակներով, գնում է նախընտրական արշավներս սպասարկելու համար, 5000-ները, 10000-ները բաժանելու համար, բայց ոչ երբեք Հայաստանի քաղաքացու օրինավոր շահը իր աշխատանքի իրավունքը, այդ գեղեցիկ ջարերում արտահայտված քաղաքացու իրավունքը կյանքի կոչելու համար։ Դա եղավ 4 միլիոն միլիարդից, 5-6 միլիարդը կհասնեինք վերազինելու համար մեր արդյունաբերությունը, զարգ տալու երրորդ մասին, Շենգավիթին, Երևանին, եթե մենք ունենայինք հավասար մրցակցության միջավայր, մենաշնորներ չլինեին, լինեին անկախ դատավորներ և դատական համակարգ, որ Սփյուռքից 1 և 2 միլիարդ դոլարների ներդրումներ լինեին և դրանով մենք կստեղծեինք այստեղ այն աշխատատեղերը, որի մասին գործիչները, կուսակցությունները իշխանությունից մինչև ընդդիմություն, ընտրությունից ընտրություն միայն դեջում են, բարձրացնում են, խոստանում են։ Սա հստակ ծրագրի բան է և շատ սովորական և սա շատ բարձ է, բայց սրա համար ժողովուրդը ինքը պիտի պահանջի իր քվեով, հրապարակային իր պահանջով, իր մասնակցությամբ հետ բերել իշխանությունը դեպի իրեն, պահանջել հետ այդ իշխանությունը, որ ի վերջո մեր դնդեսությունը նորից զարգա, որ մեր մեկնած արտակախտած հայրենակիցները գրաթարնան հայրենի։ Ես այսօր այստեղ եկել եմ ավելի շատ ձեզանից լսելու համար, որտեղ բարձ ճշմարտությունները գան ու գան, տնտեսական մեր միջավայրի մասին, կոռուպցիայի մասին, գեղձված ընտրությունների մասին, սահմանադրական իրավունքների խախտումների մասին, գրպակների, տաքսիստների, սեփականություն ունեցողների նկատմամբ հարվածների մասին, մենք բոլորս սա գիտենք։ Ես էլ կարող եմ շարունակել թվարկումը, բայց դուք արդեն ձեր ամենօրյա կյանքում զգում եք այդ գնդիկը, թե ինչպես, չնայած մենք պահանջում ենք, որ գիտությունը մինչև նվազագույնը 3% ֆինանսավորվի բյուջեի միջոցով, գիտությունը, կրթությունը ինչ մակարդակի վրա է այսօր, ինչպես կուսակցականացվում է, հատվածականացվում է անգամ գրթությունը մեր բարձրագույն ուսման հաստատությունները քաղաքականացվում են, կապում են այս կամ այն կուսակցության հետ, փոքր իշխող կուսակցության հետ, ղեկավարում է գործող նախագահը, թե վարչապետը, թե նախարարը, ինձ համար անցը կարևոր չէ, բայց ինչ է նշանակում համապետական, համագրթական հաստիարակչություն մեր երեխաների համար, մեր ուսանողների համար, եթե վերևից ներքև կուսակցականացվում են։ Եվ նաև նույնացվում է պետությունը մի անձի, մի նախագահության կամ մի կուսակցության հետ։ Սա չէ Հայաստանը, սա չէ Հայաստանի հերանգարը։ Քաղաքապետարան լինի, թե քյուղապետարան, մշակութի բալա, թե հանրային այլ սեփականություն, այդ զինանշանները գուսակցական պետք է վայր կան, որտեղ ժողովուրդը հանրային սեփականությունը չի պատկանում որևէ մի գուսակցության կամ որևէ մի նախագահի, այլ հակառակն է։ Ուսակցությունը ինքը պիտի ծառայի, ինքը պիտի դառնա գործիք, միջնորդ ժողովրդի և իշխանական մարմինների միջը։ Բանակի մասին ինչ ասեմ, բոլորս լավ գիտենք, թե ինչ վիճակ է բանակում։ Մեր հպարտության աղբյուր բանակը, մեր այլ ծառայությունների հետ մեկտեղ, կարող են մեր սերունդի օրերում իրացնել իսկական պետական համազգային արժեքի բարձրությունը։ Հպարտ ենք մեր տղաներով, մեր զինծառայողներով, հպարտ ենք սպայակազմով և նաև ազնիվ զորավարներով, բայց դա բավական չէ,
եւ որեւէ պատճառ, պատրվակ չկա արդարացում, որ խաղաղ պայմաններում մի շաբթվա մեջ մենք ունենում ենք բազմաթիվ զոհեր։ Զոհեր, որոնց ես համարում եմ իմ որդիները, իմ երեխաները։ Եվ թող նախագահ լինի, թե վարչապետ, թե դիմադիր ղեկավարներ, ինձ համար երկրորդական է, բայց ամեն մեկը իր վրա այդ հարվածը պիտի ստանա։ Ինչպես կարող եմ մեր երկրում հաղթանակած բանակում թույլ տալ այս այնպիսի վիճակ, որ խաղաղ պայմաններում երևանցին, թե գյումրեցին, վանաձորցին, թե արարատյան դաշտավայրից գնացած երեխան զոհվի ցանկացած վայրում, Արցախում, Նոյեմբերյանում, թե որևէ այլ սահմանային կետում, այն այլ թշնամու գրագիցերում, ով է պատասխանատու մի շաբաթվա մեջ այսքան զոհերի համար? Ես կասեմ, ես եմ պատասխանատու, բայց առաջի հերթին գործող նախագահ, իշխանությունը ինքը պատասխան պիտի դա, թե ինչպես կարող է մեր երկրում խաղաղ պայմաններում 20-ամյա պետության դարեթարցից հետո թույլ տալ այսպիսի զոհեր։ Եվ սա նորից գալիս է նրանից, որ մեզ մոտ խառնվում է քաղաքացու նկատմամբ մեր բարդքը եւ անձնական շահը։ Եվ նախագահ ինքը նախագահ է 5 տարվա համար, այլ ոչ թե պետություն։ Եվ գեներալը ինքը զարգացած ճանապարհ անցած սիմվոլ է եւ ոչ թե բիզնեսմեն կամ օլիգարխ կամ մարդ, ով կողքից ինչ-որ բան է հետապնդում, շահ է հետապնդում մեր արյան, մեր տղաների, մեր համազգային հաղթանակների գնով։ Եվ ով պետք է լինի այդ ուժը, եթե ոչ ժողովուրդը, ոչ թե մի Ռաֆի կամ Սերժ կամ Ռոբերտ կամ Լևոն կամ մեկ ուրիշը, ժողովուրդը, որ կարգի հրատիրի մեր երկիրը, մեր զինվորներին, մեր զորավարներին։ Ռաֆի Օմենեսյանի խոսքը, որ դասչոս Ռոբեան նոց այս դեսայարիզով ներգայացուց իսկական իրավիճակը Հայաստանի, իսկական մտահոգությունները, անցումը, որ 20 տարի այսօր Հայաստանի մեջ է, իսկական վերադարձ ներգայացնող կամավորմն է, առաջին Հայաստանի առաջին արտաքին գործոստ նախարարը, 20 տարիների ընթացքին ան իր ուսում ունեցավ իր մասնակիտական ուսումնասիրական կենտրոնը քաղաքական գծով, միջազգային քաղաքական նյութերու վրա հիմնված, ինչպես նաև տնտեսական ուսումնասիրական ուսումնասիրություններով, այսինքն մեկ խոսքով այդ 20 տարիները ինքը բարաբի չանցուց, անիկա ամեն դրոբե լեցուն կյանքը ապրեցավ, նախանձելի է ադիգա ինդի համար, և թող նախանձելի է մեր բոլորին, որ մենք ինչեր կռնանք անել, երբ վերադառնանք հայրենիք, երբ մեր գարելությունները գտնենք, մեր մասնակերությունը գտնենք, և ինչու չունենանք 100,000, 10,000, 100,000 Ռաֆի Օվանեսյաններ։ Այո, արա, իսկապես, որ ես երբ որ գտիդեմ այսպիսի մարդիկ, որոնք ոչ թե անփոխավարությամբ հետաքրքրված են, այլ կոնկրետ մասնակիտական, ինքը արդեն փաստապանման է միջազգային հարաբերություններու, և ամեն մեկերնից մենք պետք է մեր գայլին ենենք, որ անոնք, որոնք գրնան ժամանակը և տրամը ունին, ներդրեն մարդկային իրենց ներդրումը կատարեն, եթե ամեն մեկ փոքր քաղաք կամ մեծ քաղաք Ամերիկայի և տարբեր երկրներու որդեգրեն գյուղը Հայաստանի, արդեն մենք այսօր ուրդեղները ասած կլայինք, փոխանակ ձապահարություններով, ավելորդ խոսակցություններով մենք կորզնեինք, ուրդեղները կհասնեինք, բայց մյուս կողմը իշխանություններ Հայաստանի, որոնք ովևէ ձևով չեն կաճարել այդպիսի ներդրումներ, այդպիսի հայրենասիրական, վերադարձի, կամավորական աշխատանք, մենք այս իրավիճակին կհասնինք, և նույնիսկ իր ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը գլքե, գլքե, որովհետև ուրիշ հնարք չունենար, որովհետև ինքնին առհամարհված կնկատի։
բայց մենք ադիգա մենք ադամենը պիտի հասկանանք եւ ընդհանրապես պիտի շատ ավելի գորով ունենանք եւ պիտի վերադառնանք մենք լավ գիտնանք որ միակ լուծումը այդ է եւ անորա մարգը կաչարը ընդեր բոլորին 22 տարի է ես այս ծրագիրը ունիմ եւ ամեն անգամ գուզեմ ցեզի համոզել կամ կաչարել որովհետեւ կորս բիդենք կորս Ջորջ Ափելյանը ադիգա միշկսեր մենք շատ կորս ունենք ունինք ունելիք եւ անիգա երբեք մտահոգ չէր իր առողջությամբ ինչպես գիտեք ինքը կախցկե ուներ եւ ինքը գարհամար էր ադիգա Եմ ինչեւ վերջին վարգյանը անիգա բայկարեցավ եւ հավասիկ ամենս որ մենք երբեք չվախնանք այդ վախը մեր մեջ պետք է դուրս գա եւ պետք է հավատանք որ մենք պետք է ունենանք իսկական զորավոր հայրենիքը եւ իշխանությունը որ կարողանա մեզ բարձրացնել եւ ինքնալ բարձրանա այո արա հիմա ես ասեմ Մենք առաջին հերթով մենք պետք է ճանաչենք ինչպես որ ասացիք մեր խնդիրները այդ լուրջ խնդիրները ինչպես որ Ռաֆին Նորկը ներկայացներ երկրորդը մենք պետք է ճանաչենք ով է այսօրվա իշխանությունը եւ իրենց նպատակը ինչ է որտեւ այն ինչ որ կուքան այստեղ եւ մենք սյուրքի մեջ կծափարենք իրենց համար որ եկեր են եւ լավ են աշխատում եւ այլն եւ այլն եւ կովերդի այսինքն գարձես թե բահվադած ծեվով գուկան գարձես թե իրենց ուրի ասերի մաֆիոզներու հետ գանդիմին եւ իրենց ընդունում ով կարող են իրենց հետ հանդիպել օրինակ ես չեմ կարող չեմ ասի չեմ կարող ցանկությունալ չունեմ չեմ փորձած բայց գերեւի ես չեմ կարող մոդիգանալ Սերժ Սարգսյանին բարևելու կամ եթե բարևեմ իրավունք չունեմ ուրիշ բան ասել բայց ես մի բան ասեմ հիմա մենք պետք է ճանաչենք մեր վիճակը առաջին հերթով։ Երկրորդը, մենք պետք է ճանաչենք այդ թույլ կոմերը։ Ինչու այսօր ես ընտրեցի Հայաստան հիմնադրամը, նորեն ես կշեշտեմ այս Հայաստան հիմնադրամի խնդիրը, որովհետև այսօր Հայաստան հիմնադրամը, որ մենք ամփոշս, ով որ գա սպյուրքի մեջը, հաշվի որ մենք անդամ ենք, կամ մենք մի մաս մնենք, որ կոչվի Հայաստան հիմնադրամը, որտեղ այս All Armenia Fund, կնշանակի ամփոշս միասին։ Բայց այսօրվա Հայաստան հիմնադրամը ռեգավարները, գլխավոր ռեգավարները, որ իրենց սերքի տակն է ամեն ինչ եւ որոշումները, այդ ամենակարևոր որոշումները, ինչպես որ այսօրվա ծերանոցը գնորոքեն, այն այսօրվա նույն իշխանությունն է, որ Հայաստանի մեջ գտնվի։ Այն Սերժ Սարգսյան, Բակո Սահակյանը եւ այլն վարչապետները, չի գիտեմ, ամբողջը մեջը գա, այսեղ նշված է ով գա մեջը, որ գլխավոր թեմկերն են, որ իրենց սերքի տակն է։ Մենք այս օրինակ է Հայաստանից։ Ինչու ես ընտրեցի, որտեվ այս հեշտ է ամեն ինչ նև։ Այս թերթի մեջը գտնվում է փաստերով ամեն ինչ, ինչ որ կատարվի Հայաստանի մեջ, նմուշներ եւ անուններով եւ թվականներով եւ այլն եւ այլն։ Այսօր ես սպասում եմ Արավ Արթանյանին, Հայաստանի նաթրամին, գլխավոր տնօրենը, որ գտնվում է Երևանի մեջը, որ ինքը առաջարկեց, որ այս թերթի պատճառով ես եւ ինքը պետք է տելևիզորի վրա մտնենք, կենթանի վիճակով ինչպես որ այսօր նստացենք եւ զրուցենք այս թերթի մասին։ Այսօր Արավ Արթանյանը չի գտնվում ոչ մի տեղ, ինչքան որ ես կապվեր եմ իրենց հետ, իր հետը չի պատասխանում, չի ուզում արդեն, բայց իր առաջարկածը ասել է, որ այսօր վայշխանությունը չի ուզում լսել ոչ մի խնդիրի մասին։ Եվ երևում է, այս իսկ բաներ որ կան, որ օրինակ Ապո Չապարյանը այսօր մի հատ հոդված տպեց։ Եվ Ապո Չապարյանը, երբ որ Սերժ Սարգսյանը եկավ այստեղ մեր նոր քերեցիկ շենքը, որ գտնվում է Central River-ը, որ բացում ունեցան, Ապո Չապարյանն ավ ներկայ էր եւ Սերժ Սարգսյանին աջ թևը Վիկեն Սարգսյանը, որ ինքը ինչ են ասում chief of staff։ Բաշունյանը ռեգավարը ասենք։ Բաշունյանը ռեգավարներուն Սերժ Սարգսյանի մոտը մոդիգացա Ապո Չապարյանին եւ ասա, որ ես կարծացել եմ ծեր հոզին եւ այլն։ Հիմա հաջորդը լսենք։ What is important is that the president of Armenia, who was minister of defense before that, has many times stated that he doesn't watch those territories as historic Armenian lands.
He has always stated that these territories have to return to Azerbaijan when the settlement for Nagorno-Karabakh is found. But returning those territories is not a settlement. It's just elimination of the outcomes of the conflict without solving or addressing its causes. I know that what I am saying now can provoke numerous questions and a big discussion on Nagorno-Karabakh. I am ready to fly back to Washington one day to speak about Karabakh, if that's of interest. But basically, that's how we perceive it from Yerevan. And I know that you would probably reasonably disagree with this. Եվ Արցախի արտաքին գործերի նախարարության մեջ աշխատի։ Ուրեմն Արմինե Ալեքսանդրյանը նաև բանախոսություն ունեցավ, եւ ես իրեն հարցում դվեցի, որ վերջին 20 տարիներու ընթացքում Ղարաբաղի իշխանությունները ինչ ըրաձեն, որբեսի քաչարերեն, ուրեմն Սպիրկի հետ հարաբերությունները և զարգացնեն Ղարաբաղը և ինչու՞ չէ վերապնակեցնեն Ղարաբաղը, որովհետև վերջին 20 տարիներու ընթացքում Ղարաբաղը անալ ունեցավ իր արդակախտի մեծ բաժինը։ Ուրեմն ես կուզեի գիտնալ, թե ինչու համար Ղարաբաղը չվերապնակվեցավ, ինչու համար գրաված այդ հողերը իսկապես թիվով չշատացան և որպեսզի Ղարաբաղը զորանա։ Եվ շատ հետաքրական պատասխան մներ Արմինե Ալեքսանդրյանին, որ ասավ, թե մենք կսպասենք, որ յախքի, այսինքն այդ Ֆրանսայի, Ռուսիո և Ամերիկայի ներկայացուցիչները ինչ պատասխան պիտի տան։ Այսինքն սպասողական վիճակի մեջ են 20 տարիներու ընթացքում, ցերկերնին ձալած, վախկոտ իրավիճակի մեջ, այսինքն մեր հրամանները դուրս են գուկան, ուրեմն մենք չենք գիտեր, որ այդ հողերը մեզի գպատկանին կամ ոչ։ Ուրեմն մենք պարզապես սպասողական վիճակի մեջ ենք, անոր համար արդեն Ղարաբաղը իսկապես որ ունի շատ դժվարություններ, և Ղարաբաղի համար գուզեն Թրամ հավաքել, ադիգա արդակին երևույթ մնե այսպես, սակայն Արմինե Ալեքսանդրյանը հստակ կերպով ասավ, որ մենք կսպասենք, որ ինչ պատասխան պիտի դրվի, որպեսի փնորոշվի Ղարաբաղի իրավիճակը։ Այսինքն մեր խոսքով մենք չենք գիտեր, թե ինչ պիտի լա, շատ հավանաբար գիտենք, ինչպես քիչ առաջ այդ բզիկ դեսարիզի մեջ ցույց տեսակ, որ այդ հողերը գրնանք դալ և նվիրել։ Նպատակ ունեն Սարգսյանը, Երևանը նպատակ ունեն, և այն հարցը, այդ պատասխանը, որ տվեց Սարգսյանը, ասես Վիգեն Սարգսյանը, ինքը պարոն Քազարի Ադրբեջանի դեսպանատունից Վաշինգտոնին մեջ հարցներ, որ ինքը հարցնում է ինչ է վիճակը այս բաներու մասին։ Այն պատճառով, եթե այսպես շարունակենք և այս իշխանությունին շարունակենք իրենց միտքով, իրենց քաղապարներով, արդեն ինչ սպասում է մեզ, շատ վատ օրեր սպասում է։ Այն պատճառով այսօր պետք է ճանաչենք, ով են, ինչ են անում, և մենք ինչ պատասխան պետք է տանք իրենց։ Եվ այսօր նորեն ես շեշտում եմ, որ եթե ուզում եք, որ պատասխան տաս իրեն, առաջին քայլը ինչ կարող անել, ես չեմ ասել, որ մի դուր, մի օգներ և այլն, Հայաստանը շատ փող ունի այսօր, բայց ինչպես որ Ռաֆին ներկայացուց, $1 միլիարդ չի հասնում, որտեղ որ պետք է հասնի։ Այս Հայաստան հիմնադրամը որ կա, $20 միլիոն է եղել, 20 միլիոնն է ընդհանուր, ինչքան որ իրենց հավաքեր են, քանի տոկոս կլինի այն, 20%, ինչքան որ պակասը ամեն տարի, այս 20 տարվա մեջ 20% է միայն, այն մի 20%-ը, եթե այդ միլիարդները վերցնեն, ինչ որ Հայաստան հիմնադրամը անում է, մենք կարող ենք 100 անգամ շատանենք, ոչ մի քյուղ չի պիտի ունենա պակասություն իրենց դպրոցներում մեջը, ճանապարհները սարքելը, փայլուն դեղ պետք է լինի Հայաստան այսօր, բայց այս իշխանությունի տակը, այս կոռուպցիայի տակը, այս աչքածակությունի տակը չենք հասնում։ Այն պատճառով այսօրը սկսած
կամ ավելի շուտ 3 կամ մի տարի առաջ 10 տարի առաջ պետք է արդեն այս հարցերը լուծենք եւ շատ լուրջ ձեւով եւ ոչ թե երբ որ գալիս են ինչպես որ Պերջ Սեթրագյան ասում է որ շատ լավ է Հայաստանը մի խոսիր այդ մասին կամ Բենեն Սևանը որ ասում է մի խոսիր վատ բաներու մասին լավ բաներու մասին մեր փոքր հաջող բաներու մասին խոսենք ոչ թե վատ բաները ի՞նչ հաջող բանի մասին եթե այսօր գնաս Հայաստան տելևիզորը միացնես կտեսնաս H1-ը H2-ը շանթը եւ այլն եւ այլն միայն լավ բաներու մասին կխոսեն միայն լավ բաներու մասին մեր փոքր ներդրումը որ մենք տնում ենք մեր հոդվածներով շատ չինչին բան է բայց այն ալ չի կարելի բայց պետք է որովհետեւ եթե մենք պիտի նորմալ երկիր ունենանք մենք պիտի կարենանք մեր սխալները ընդունենք եւ ուղացնենք այն է միայն մեր հարցը մենք չենք ասել որ գնա իրենց վարե սպանե չգիտեմ ինչ ոչ Թո կառավարություն այսօր, այսօրվա կառավարությունը, ով որ ուզում է ռեկավար լինի այսօր, աշխատի ժողովրդին շահերուն համար, ոչ թե ծեր սեպական ջեբերը եւ ծեր ընկերները, ծեր ալիգարխները առ 40 ընտանիքներու մասին։ Այն արդեն ամենամեծ վտանգն է, այն է մեր ռակը այսօր, որ ասում ես ռակ, այն է ռակը Հայաստանի մեջ, որ մենք այդ ռակը պետք է վերացնենք։ Այո։ Ունենք զանզանքի ձեր եւ գուզեմ ժողովրդի իր գործիքները հայտնի, այո ռամեցեք։ Այո, բարև ձեզ։ Ուզում եմ ասեմ, որ իշխանամետ չեմ, ուզում եմ անդրադառնամ Ռաֆի Հովանիսյանի ելույթին։ Այն գործանելի մասին, որ նա խոսեց, որ այդ բոլորը ավերված են եւ իսկապես սարսափելի ավերված են, Ռաֆի Հովանիսյանը մոռացավ նշել, որ դա կատարվեց առաջին նախագահի օրոք, որի կողքին ինքը կանգնեց 2 տարի առաջ։ Հարցս ամենակարևորը Արամ Մահոկյանին եմ ուզում հղել։ Տարիներ առաջ դուք խոսեցիք հայ կնոջ վարքագծի մասին կապած Դուբայում մարմնավաճառքի հետ, որի մասին դուք խոսեցիք, որ հանրապետական դատախազին, այսօր Արման Հովսեփյանին դուք տալիս եք դատի եւ հաղթելու եք, եւ Սերժ Սարգսյանի ընկերն եք։ Այդ ճապաղեները ես կարող եմ ձեզ մատուցել, եթե հանկարծ դա դուք մոռացել եք։ Չեմ մոռացած։ Ինչպես եղավ, որ այսօր դուք Սերժ Սարգսյանի դեմ եք պայքարում, ասում եմ, ես իշխանամետ չեմ։ Եվ այն ժամանակ նախընտրական շրջանների ժամանակ դուք իհայտ եկաք այդ տեսակետով, հիմա էլ այդ տեսակետով, ինչ շատ հետաքրքիր է եւ հարցական մնաց, ի՞նչն է ձեր նպատակը եւ ընդհանրապես ո՞րն է ձեր ուղի։ Շատ կներես, լավ։ Առաջին հերթով Աղվան Հովսեփյանը եւ մեր նպատակը կամ մեր աշխատանքները, որ պետք է հայտնենք եւ բաժենք եւ փորձենք դուրս բերել այդ ամեն ինչ Աղվան Հովսեփյանին, թեր չենք հաջողված, որտեղ ինքը շատ ուժեղ մարդ է, Հայաստանի մեջ գտնվում է եւ շատ տարբեր դետալներ կան, բայց ես ընդհանրապես չգիտեմ Սերժ Սարգսյանի մասին ինչ ասավ։ Որտուն Սերժ Սարգսյանի գոմը կբռնեի։ Ես ընդհանրապես Սերժ Սարգսյանի գոմը չեմ բռնած։ Ես շատ կուզեմ, որ այդ ձեր նկարվածը տեսնամ, որտեվ ես ընդհանրապես կյանքիս մեջը Սերժ Սարգսյանի գոմեր չեմ բռնած։ Այո։ Այո, ռամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Պարոն Բորոսյան, իմ մեծ հարգանքներս Արամ Մանուկյանին։ Ես միայն մի կարճ բան պիտի ասեմ։ Ամբողջ աշխարհում մենք 6-7 միլիոն հայերություն ունենք։ Եթե Արամ Մանուկյանի պես 6 սահատ մարդ մենք ունենանք, հաստատ համոզված եղեք, որ մենք Հայաստանում իշխանապողություն կկատարենք։ Շատ ուրախ եմ պարոն Արամ Մանուկյանի համար։ Հաջողություն ձեզ։ Շատ շնորհակալություն։ Այո, ռամեցեք։ Այո։ Այո, ռամեցեք դին։ Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ։ Բարի երեկո։ Ձեր ասածները ինձ շատ վախեցրեց։ Հիմա ինչ պետք է անենք մենք, որպեսզի դրանցից մենք պատանենք։ Ամբողջ ժողովուրդն իմանա, որ եկավ այստեղ այդ դաշնակցականների հետ միասին, ծախեցին ամեն ինչը։ Հիմա ինչ պետք է լինի մեր վիճակը, դրա համար է հայոց բանակում ամեն օր զինվոր մահանում եւ բալի դուրս է գալիս, որ այդ օլիգարխները Սերժի հետ միասին տարել են Պորենիներ, զինվորները այրում են խմում եւ լողանում են զինվորների այրան մեջ։ Հիմա ինչ պետք է արվի։ Ժողովրդին մենք ասում ենք, բայց մենք երկուսն են իմանում,
ինչպես պետք է պրոպագանդվի, որպեսզի ամբողջ չիմանան, որ եկան այստեղ ինչ արեցին։ Կովան Թաշյանը կուս կեսեցում, հայրենասիրություն է կարոզում դաշնակցականների կողմից, ես չեմ հասկանում ինչ է կատարվում։ Այո, եթե Թշնամին գուզես հաղթել, Թշնամին պիտի անգյուն տանիս, որ փախելու տեղ չի գա, եւ պիտի սպանես։ Թշպախտաբար, ինչպես տեսանք, երբ որ նախագահը եկավ այստեղ, մարդիկ կացին, իրեն շնորհավորեցին, ճաշկերույթ ունեցան եւ հսկայական նվիրատվություններ կատարեցին, եթե չեմ սխալիր։ Եվ ուր էր փողոքը ժողովրդին, ուր էր իրեն անգյուն տնելը, ամենց որ հանցավորը մենք ենք։ Եվ հատիկա կնշանակե, որ այս իրականությունները մենք չենք տեսնել, չենք ուզեր տեսնել, եւ ձախված ենք կամ ինչ որ գուզեք ասել, արժանապատվություն չունեցող ժողովուրդ ենք։ Եվ մի բան ասեմ, որ եթե մեր ժողովուրդը պատրաստ է այն անձերը, որ այս իշխանությունին կներկացնեն որպես օրինավոր իշխանություն, ինչպես որ լավ են աշխատում, այն անձերու մասին պետք է հակառակ թեմը կանգնենք եւ պետք է իրենց ասեն իրենց թեմքերից ամոթ ցես, օրինակ Բերջ Սեթարակյան, ամոթ ցես, Բենան Սևան, ամոթ ցես, այնպես պետք է ասենք, իրենց պետք է ասեն, բայց ոչ թե միայն Արամանուկյանից, ընդհանուր ժողովուրդը պետք է ընդունեն, որ այս սխալները կան, երբ որ մենք ընդունենք մեր սխալները, ով որ մեր թեմն է, մեր թշնամինն է արդեն։ Մանավանդ եթե փաստերով է, նորեն ես շեշտում եմ, կարդացեք, խնդրեմ, այնտեղ ուեբսայթը կա, SNFF, կարդացեք այս թերթը, այս ամեն ինչ կա նշված է, Սերժ Սարգսյանի մասին, իր ալագարտներու մասին, Դոդի Գագոյի մասին, չգիտեմ ինչի մասին, ամեն դարբեր մարդ, ամեն դարբեր ձև, ինքը անգլերենով է և հայերենով, ինչ լեզվով որ քեզ համար հարմար է, այնտեղ www.snff.org, խնդրեմ, կարդացեք, հասկանաք ինչ է մեր վիճակը այսօր եւ սկսեք քուցայնը տալ բարձրացնել, որովհետեւ ես մի մարդ եմ, Հարութը ուրիշ մարդ է, բայց եթե մենք միասին լինենք, եթե մեր ցանը կոլեկտիվ ցանը տնենք միասին, կլսվի այդ ցանը, խնդրեմ։ Մենք ունենք մի քանի ռոբե մնացած, ունիմ այս հերած ցանը, նայինք, այո, ռամեցեք։ Այո, ռամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ես կուզեի պարոն Մանուկյանին մի հարց տալ։ Այո, խնդրեմ։ Գագիկ Սարոյանը վերջերս հայ ժողովրդի համար ստացել է բարիար, դա ճիշտ է արդյոք, թե ինչ որ իր ինքը ուրիշ նպատակներ է հետապնդում։ Շնորհակալություն, բարի գիշեր։ Մերսի։ Պարոն Սարոյանը առաջին հերթով, եթե ինքը ուզում է բարերար լինել ժողովրդին, թող ինքը իր նալոգը վճարի։ Այս եղած թերթի մեջ նշված է պարոն Ծարուգյանին մայրը, ինտերվյու եղեր է, ինչ որ կա պարոն Ծարուգյանին մասին շատ դժվար է գտնել, որտեղ ամիջապես եթե վատ լուր կա մամուլից իր մասին, ինքը աշխատում է որ հանվի։ Ես փախտս փերա, որ այս տարիներ ես հավաքում եմ այն ամբողջ տարբեր հոդվածները, իր մասին ահագին հոդված ունեմ, որ չկա այսօր, որ չի երևում ոչ մի տեղ։ Եվ պարոն Ծարուգյանին մայրը հարցուցին իրենց գործերու մասին եւ նորեն ադնալոգի թաշտը, քանի աշխատող ունես, եւ ինքը ամիջապես ասա, որ եթե ես ասեմ հարկային աշխատողներ ու քան եւ կսկսին ինձ չարչարեն կամ ինձ բան անեն, բայց հետո որ ասեցին, բայց այն չէ, որ դուք բան անում եք, դուք չեք վճարում, վնաս ես տալիս, ասա, որ հա, բայց եթե մենք վճարենք, ասոնք կգնան Մոնտի Կարլո կասինոներուն եւ կծախսեն։ Այն ժամանակին խնդիր մի եղեր է, կարծեմ Սերժ Սարգսյանին կամ ովեր, որ գնացին մի միլիոն դոլար կորցուցին այնտեղ, ինչ որ է, կարճ կտրած, թող պարոն Ծարուգյանը ոչ թե ոսկի ցեպեր, թասարանի քիրկեր, շորեր տան երեխան, այն ոչ մի գումար չի, այն իր փոշիներն են, իր ջեբի մեջ է, որ գտնվում է։ Թող Ծարուգյանը իր նալոգները վճարեն, միլիարդները, որ ինքը պետք է վճարե, որ ինքը չի վճարում, այս վերջինս ինքը գնաց ասա, որ մենք պետք է աշխատենք, որ նալոգին թաշտը բան անենք։ Ես ունեմ վիդեոն, գա իմ սայթից վրա, որ մտնես, փուն սայթից կգտնես,
ինքը չի խոսում հին նալոգները, ինքը ասում այսօր պիտի սկսենք աշխատել օրինավոր ձևով։ Մինչև հիմա ես չեմ տեսած ոչ մի օրինավոր բան, եւ անցյալնալ պետք է նորեն հանդիպենք եւ ասենք, որ քու պարկը այս չափ է։ Եթե ադամպոշ պարկերը հավաքենք, մեր երկիրը կդառնա փայլուն երկիր։ Խնդրեմ։ Դուք հավանաբար գիտեք, թե վերջին 3-4 շաբաթները Ամերիկայի մեջ ցույցեր կգադարվին 99-100, կրավեցեք Wall Street-ը, այսինքն New York-ը, Stock Exchange-ը և այլն։ Նույն ձևով մենք պետք է կրավենք Հայաստանը, սիրելի ժողովուրդ։ Հայաստանը մերն է, ոչ թե իրենցն է։ Այդ մի քանի ընտանիքներուն չի պատկանիր, հայ ժողովրդին կպատկանի, թե սպյուրքի, թե հայրենիքի։ Ամենց որ վերադառնանք Հայաստան, կրավենք Հայաստանը և մաքրենք այն աղտոտությունները, որ գոյություն ունի։ Միակ ձևը այդ է։ Ամենց որ մեր զավակները, մեր թորինկները ուղարկենք Հայաստան, թող մասնագիտ դառնան, թող ամուսնանան այդտեղ, թող բայկարին այդտեղ, և ցույց տանք, որ մենք իսկապես արժանի ենք։ Այստեղ նստելով, խոսելով մենք բամը չենք շահիր։ Ամենց որ եթե կորս բիդնենք, այդ պիտի կելա, և ադիկա մեկ օրը, միս օրը չլա, ժամանակ պիտի առնե, բայց կազմագերված պետք կելա, և դժբախտաբար մեր կուսակցությունները չեն ներգոր ադիկա։ Ամենայն դեպս, մենք մտածենք այս բոլորի մասին, և ամեն մեկերնից պատասխանատու ստանք, որ մենք պետք է կորձնենք, և անոր համար է, որ ես այս ծրագիրս կդրամատրեմ ձեզի, կաչայարելու, որ մենք ունենանք ավելի փայլուն Հայաստան, ավելի փայլուն ապագա։ Շնորհակալություն ձեզի և գիշեր բարի։